Չարաբաստիկ այդ օրը սեպտեմբերի 19-ին ասկերանցի նանան տանն էր իր մանկահասակ երեխայի հետ, երբ սկսվեց ռմբակոծությունը։ 12-ը անց էր, որ արդեն գիտացալ եմ, որ արդեն այդ դմդմ փոցակյամ, զանգում տա հարևանին ամուսնի, իմ ասում մարդա, շատ լավ մարդա, վագի վիզայց, բայց ինչ ասում, ավախում եմ մատաղերիմ, խոխան երկա եկմար գարաժը, յուրամպս են հարկալա, ընդհամենի մին 80 մետր այդ տարբերություն ալի, տները, թա շուտ արենքին է, նանեն երկալի եք, խոխան դիտուկ լոր խտալում, կեցալ յուրանց գարաժը, պադվալը։ Ամուսինը Օհանը զինվորական է, դիրքերում էր։ Զանգում տամ Օհանեն ամուսնուս վաղշե պատասխանում չէր, կոր վաղշե ույանս տա տեղակություն չլելի, այն ամբենը մինք էլ զանգն տամ թա շույտը պե երեխաներին պերեք պենը ապաստարանն են, կյամ ընգդեմ երկու ժամ կնում, հայտարում ընդա պենը լող դուսե� Սախը պեն ենք հանում, դի խուճապի ենք մատնվում, վախում պեն ենք համասում ենք իսկապես պիս կրվա, բայց թխոմը մուկ տասնում ենք լե ալավը, ահավորում ին իրավիճակարը, Սախ լացին ունում, խոխեքելա, այսպեն, ստի լող նորածին է։ Ռմբակոծության երկրորդ օրը որոշում է մի պահ գնալ տուն, գոնե անձնագրերը երեխայի հավաքած գումարները և կնունքի խաչը վերցնել։ Սակայն ռուսները մերժում են, ասելով, որ պատասխանատվություն չեն կրում իրենց անվտանգության համար։ Անցակին եմ մի քանի ժամ պապուն ասում պապ եկլիքին անգտոն, գոնել է Խոխանադյանում պտատացա, շոյրի պենի յորոնինք, ին այկյամ ընգ շոյրի յորոնում, վխվխելավ, ին էր կորից հետո ամուսինը սկապա հաստատում, աշտեղը կասում են ինք ես իշտեղը, ոթանավակայանում որուսներին կողքեն, կյամ ամիանում մազ, կյամ ընգտոն, տսնում, ինի մտացախտոն, խոյն կասպենի կյուղացած, վսկղենի կյուղացած։ Այսինքն թորքերն են եկալ արդեն ասալ, թե ռուսնեն։ Կարել, թորքը չէ երևի ինգիտեմ ռուսնեն, կյուղացալ են, հա, տրա իմի գուծ է ռուսնեն տրա հտը չն ասա, խնդրալ մասան պե երեկ լիքին անք խնդրում ումլագոն է մի երկու պենք այոնք թա չէ չէ գարան, բայց ուրանք ենքան շատ են լայ անցուդարձնելիս։ Նանան պատմում է, որ ժամանակին շատ էին ուրախացել, երբ իմացան ռուս խաղաղապահների Արցախում տեղակայվելու մասին լուրը, սակայն հետագա դառը ու դաժան իրադարձություններից հետո համոզվեցին, որ շատ էին սխալվում։ Պատմեք ձեր պատրոնա դեպքը հունց հալյալ վեր ռուս խաղաղապահի մաշինյուտական գանք է։ Քեցած ենք լալ ասկերյան եկած, մունք ընտանիք հավնդեղ, վեշերայորներ վերկյանք, մար պապիկը հանասում աստի կպիրիս, դի թություն կպիրիս, թալա պապ ենչ կյամանք տոն, կյամանք պենը չէ տոն չէ ես, խոջալու Իվանյան գյուղում դեղ թազյաշ ենք հայնիլ այս արկած, լող եկալն դեղ կացալ, մունք հոր ենք եցան դեմի սենյակ երկալար կացալ, պապիքներ իմ պատրոններ լույանքել առանձին լակրայս մզնապրոցիվ, մեր չսեն ատամ թա պապա հա պատությունը պերամ, դա ամա այսը իսյակյամ տանիմ, եկալատությունը երկալա շուտ կշացալ, ասում կաց ու հայնը հասկելի, պապ թա չէ ենում հասկերած, ենք հալա մարդ, բարի, մահապին, մին դողկոց հագյամ, լող վաստալավ կինամում, բիդի տրասիս են, խոխան խտեստի կողքինա կինամում, Սարոշկոն իրա նկատում ստի կլեջատվի Սարոշկոն ալակեցին պտրոնը, դա մարդիկ ինում, թա տենք աս, տենք աս ասում, դե հինչ տենք կնամ, որ իրստի չումամ տսնում մրդետոն։ Ինչ մաշինը տխալ, դուք էտ մաշինը տսալը։ Մամի մոս ջիպ ալասվ, ջիպ, դաժ այդ պատպենը, կողկը են բարդաչոքը պեն, լող կուտրատալա, դուս այկյամ ստի վնը տինում տապեն, թա այդ ռուսը լի, ռուսը տխողը, թա պրաստիցի, ասում պրծնում սիպյում, են կինելնա վեր կինամ։ Դարանից էքսի օրը կինամ կյամը կողքը ես նայմ ամուսինս, դա ասում ոզի մնք տասնանք։ Այսկան տիրյալ չէ մաշինը տարալ հիվանդանոց կամ լապրաստիցի ու վսյո։ Պրաստիցի ու վսյո, հա, մունք ունք զանգտվասկորի, պետ նույն օրը զանգ ընտամ թա ոհան, բա վերջ պապանստի սրտը վնակացա մահացալա, լող կյամ ընք դղ, նղան հետո այդ մելի ծեք պենստի կյամ ան հվակվում, կնիշնե պեն զանգտամ մզրատ հա գիտում չուք հուվատխալ, ասում ենք չէ տխալա պախճա, մի մոս ջիպ ենք տասալ, այդյա տխալա պախալ, մինգ է վնը կացատոր մստուվա թապրաստից է, դաժը եկալ է չէ մզնհատ է մեր ջեսը գոնե։ Սկեսրայրի դեպքից հետո ցավով փաստում են, որ ռուսները միշտ էլ սանձարձակ վարքագծով են աչքի ընկել ամենաթողության պայմաններում, ոչինչով չեն օգնել Արցախի բնակչությանը, եթե ինչ-որ բան էլ արել են, ապա մեծ գումարների դիմաց միայն։ Մեր նկարանու խումբը Նանայի Սկեսրայրի 45 օր այցելեց Էմիրյանների ընտանիքին, սակայն ոչ մի ռուս պաշտոնյայի մենք այնտեղ չտեսանք։ 40 օրվա ընթացքում գոնե մինը, այդ ռուսները մինը, մին կուճի հետաքրքրված չի, մզանավ, այդ մարդին նստա, մինը, մին թե կուզ
Ինգի դա մին հոգի լիվ եշ մինը։ Կարծում կասին հուվատա արա, կամ ինչ-որ պատիշ կսամանին։ Չէ, ես հուվատանում որ չէ։ Սկի ֆակտ ես կեցել եմ կապեպեն, իրանց կապեպեն, աս մահա գիտում ենք, բայց կար էլ չուկպես թողենք նիմոտնենք մեր մենցին կողքով։ Ու բացի տա եվ ֆակտ ինքը թխալա վեկցել, եթե անողը նար եմ ամենտը կանար։ Հայաստանում նույնպես բախվել են մի շարք խնդիրների։ Գյուղում մի կերպ վարձով տուն են գտել, սակայն առջևում ձմեռ է, իսկ տունը անմխիթար վիճակում է, չկա ջերուցում։ Վարձավ ենք հապուրում, տոնը շատ պիս վիճակում է, անմխիթար վիճակում է, շատ պիս։ Խնդիրն է շատ տոնին, գոն է, մի նորմալ տոնինի, մինք էլ ինձ նամուսնուս մին գործ, կբավարարվինք լե։ Առաջի հերթին առաջնես ծմերնակյամ, ծորդ, մունք բետոնին, երեխեքը բետոնի վրեն, առաջնահերթ տայա։ Հեն տո մնացածը դե հինգին դամտի լվացի մեկինա, բան տանք, էլի հնարավորա տանք արնելով կամ կարևորո, որ տաքրնի, էտա։ Եսաց հնարավորություն չկա, ու ես վեր կինեմ ասենք բաները արնեմ պիրին, պատենտինին, հինգին դամտի, էտ հնարավորությունը ունենք ես։ Նանան կարծում է, որ իրենց դժբախտությունների մեջ մեղավոր են և Արցախի, և Հայաստանի իշխանությունները։ Իսկ Ալիևի աչքը Հայաստանի, այսպես կոչված անկլավների վրա է։ Ամը մի մեզ նստել է, մի պենյա հազնալ։ Ես վերջում է Շահրամանյանը, մի շեպ էտ նստից ծտի գաշենք հազնից, շատ գաշենք։ Որևէ վշմնի պատկերացրալ չէ, լոխուր խացանք ասանք, ու մի լավ նախագահանուստում, երևի լավ կլինի մզտը։ Ուրխացանք ասանք, ու գազենյանը, կեցան գործի ասանք, ու ժողորդ, ու ասմ գազանյանը նախարը պոխվալա, բայց պարձվել ավեր վավշը ավելի պիսել է։ Հուզվելով հիշում է Ասկերանում իրենց տունը, բերքաշատ ծառերով բակը, Հայաստանում միրգ չեն կարողանում գնել, իսկ իրենց տան բակում այն հիմա փչանում է և թափվում, հավաքող չկա։ Ենքան շատ արել, ենքան լցած արել, նոր նկարալոք, որ գիտացալ չենք ինչ անենք, բյուջենը արել, այն առաքիչն է, որ եկան երկալել, մին 10 կիլո է հնդիայվիլ տուվալ ենք, ստեղ որ կյամնք խանութները, որ մի միրկ մի պենիք ենք, որ կարալոք ում տսնամ դի լացիկյամա, պապուստի ես ծարերնա, լցած, ստեղ կյամնք 300 դրամ տա մին կիլո ենք ենք, բայց մեր բաղջան, կարալոքի բաղջայել է, մին գերնուրնի բաղջայել է, սաղ մնացալա թուրքերին։ Ինչքան հնարավորա դիմացել ենք դիրքերում, բայց պահ եկավ, որ արդեն անհնար էր, պատմում է ընտանիքի հայրը զինվորական Օհանը։ Ալիևի առաջարկը, որ մնայինք Արցախում ադրբեջանական անձնագրերով, եւս մեկ նվաստացման ձև էր հպարտ Արցախցու համար, տխուր փաստում է Օհանը։ Ճիշտ է, մենք ադրբեջանն հետ կարելի չկա, իսկի օզիլ էլ չկա, որտեմ ենքան զոհանք տվալ, ենքան ախպերություն, ընկերություն, սա գործալ ենք, ոչ կարող այդքանից հետո մենք վերջացնենք համակերպվենք ապրենք, դա անհնարին։ Այսինքն այդ վեր Ալիևը ասում առ կամ առը ռուսնեն ասում էին տահունցվել Արցախցուն նվաստացնելու եւս մի իրոք տիա, բա հինչ, որովհետև իրանք երկու տարի է ծոլի, քանի տարի ընդկացալ են, ոչ մի օգնություն, ոչ մի բնմս դուալ չտ։ Այն է ֆակտ, իրանք մեր կողքերին էր, եթե անողն էին, այն վաղ կանային։ Ու այդքան տասնալ ամուս կարող նորից իրանց հավատանքմունք, նորից ապրանք։ Հայաստանում շատ լավ են իրենց ընդունել համագյուղացիները, բարեկամները և ընկերները, ինչով կարողացել են, օգնել են։ Այսքան վշտի և դառը խնդիրների մեջ լինելով, Օհանը հույսը չի կորցնում, որ մի օր կվերադառնան իրենց հարազատ բնորան, իրենց հարազատ Ասկերան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։